Ողջունում եմ ձեզ, պարոն նախագահ։ Այն հարցը, որը որ պետք է տայի, ճիշտն ասած նոր պատասխանեցիք, իհարկե ներողություն եմ խնդրում, նորից ցանկանում եմ կրկնվեմ, էլի մեր ժողովրդի մեջ ստեղծվել է մտածելակերպ, նու 4 կետ եմ ուզում նշեմ, 16 միլիոններ անվճար բուժօգնություն, անվճար դեղորայք եւ որ ամենակարևորը, մեր գյուղերում գտնվող բոլոր դպրոցները, որոնք այս իշխանությունների ծրագրով պետք է փակվեն։ Ստեղծվել է մի մտածելակերպ, որ երբ լինի իշխանափոխություն ու երկրի վարչապետի պաշտոնը ստանձնեք դուք, այդ ծրագրերը չեն գործելու։ Խնդրեի պարզաբանում տայիք այդ հարցերին, նորից ներողություն եմ խնդրում, որտեվ քիչ առաջ պատասխանեցիք, ուղղակի ավելի մանրակրկիտ հարցրեցի։ Նայեք, ես ուղղակի կրկնեմ, աշխատող ծրագրերը, օգտակար ծրագրերը ոչ թե չեն կանգնեցվելու, շարունակվելու են, մի բան էլ ավելանալու է։ Ուղղակի չպետք է կասկածեք։ Եվ նայեք, միայն ժողովրդի դեմ աշխատողը կարող է գա եւ աշխատող ծրագիր կանգնեցնի։ Սրանք այդպես են արել, 18-ից որ եկել են, ինչ աշխատում էր, չէր աշխատում, ասում են, չէ, մի հատ ստոպ տանք, մի հատ հասկանանք, ստե ինչ է, այդ հասկանալը մի 2-3 տարի տևում էր, հետո սենց շուռ էին տալիս, շուռ տալիս, նույն բանը ավելի վատ որակով անում։ Եվ այդ 16 միլիոնն է մնալու, կարծում եմ, որ ավելանալու է, եւ ապահովագրությունը, ես ասացի, բժիշկների մոտ իսկապես խնդիր կա, որովհետեւ լավ հիվանդանոցները չեն ուզում միանան այդ ծրագրի։ Պետք է հասկանալ պատճառը, ինչի չեն միանում այդ ծրագրի եւ խրախուսել, անել ամեն ինչ, որ իրենք էլ միանան այդ ծրագրի։ Իսկ սա նշանակում է, որ այդ ծախսերի մեջ բժիշկի, այսպես, հասանելիքը պետք է համաչափ լինի բժշկի կվալիֆիկացիային։ Որովհետև այդ ծրագիրը մի քիչ այդ կվալիֆիկացիայի առումով ինքը բան է, որակյալ, հեղինակություն, ինչ որ մեծ փորձ ունեցող բժիշկները չեն ուզում աշխատել այդ համակարգում։ Մենք ամեն ինչ պետք է անենք, որ նաև իրենք շատ գրգռված լինեն այդ համակարգի մաս դառնալուն։ Սա։ Չէ, դպրոցների փակելը, սա ես չգիտեմ ում հանճարեղ գլուխն ա եկել այդ միտքը։ Սա պրոբլեմ է։ Հայաստանի պես երկրի համար, որտեղ փոքր գյուղերը շատ-շատ են, իսկապես Հայաստանի յուրահատկությունն է։ Եթե մենք ունենայինք սենց մեր գյուղերում 4-5 հազար բնակչություն ունեցող գյուղեր Հայաստանում մեկ, գյուղի լինել, չլինելու, զարգանալու կամ վերանալու, սենց քարտեզից վտանգ եթե չլիներ, լավ, արեք, ինչ ուզում եք արեք։ Բայց բոլորս հասկանում եք, չէ՞, դպրոցը գյուղից դուրս եկավ, մեծ հարցականի տակ է հայտնվում ինքը գյուղը։ Գյուղն ա փակվում։ Կանգնեցնելու ենք այս պրոցեսը անկասկած։ Դպրոցաշինությունը շարունակվելու է։ Համոզված եմ, գյուղում 5 երեխա կա, պիտի դպրոց լինի։ Շնորհակալություն, պարոն նախագահ։